Զիկին Պողոսյան, եթե մի քանի բառով բնութագրեք 23 թվականին, ինչպիսին էր այն ձեզ համար։ Անձամբ ինձ համար ընտանիքի դժվար տարի էր։ Հուսով եմ հաջորդ տարին ավելի թեթև կլինի։ Առհասարակ վերջի մի քանի տարիները ամբողջ աշխարհում, Հայաստանում եւ նաեւ ընտանիքի համար ծանր տարիներ էին։ Հուսով եմ 2024 թվականը ավելի լավը կլինի։ Որն է եղել ամենամեծ խնդիրը, որը ձեզ հաջողվել է լուծել ընթացող տարով։ Հաջողվել է լուծել, դժվար հարցեր եք տալիս, ամբողջ տարին խնդիրներ են եղել։ Չգիտեմ, մեծ ու փոքր չեմ առանձնացնում, խնդիրներ եղել են, լուծել եմ, խնդիրներ եղել են, չեմ լուծել, փոխանցվել են հաջորդ տարի։ Իսկ ինչպես եք տոնելու այս տարին ընտանիքի հետ, որտեղ եք նշելու ամանորը։ Միշտ նույն կերպ ընտանիքի երեխաների հետ մեր տանը։ Որն է ամանորի ձեր ամենասիրելի ուտեստ, ընտանիքի համար ինչ եք պատրաստում։ Ես առհասարակ ամանորը չեմ սիրում գաղտնի գուացը, բայց քանի որ երեխաները սիրում են և ընտանիքը սիրում է, ասեմ, որ ես առհասարակ շատ եմ պատրաստում, խոհանոցում շատ եմ ունում, բացարձակ չեմ թխվածքներ չեմ անում, գիտեն երեխաները։ Մեր համար անկեղծ ասած էական տարբերություն չկա, ամանորին տենց հատուկ ինչ-որ ուտեստներ չեմ պատրաստում, որպես կանոն սովորական անցնում է ինչպես մեր ամեն օրվա երեկոները, ուղղակի քշտոնական տրամադրությամբ եւ նվերներով։ Իսկ ինչ եք նախընտրում այդ գիշեր խմել, գինի, կոնյակ, վիսկի, ոգելից խմիչք։ Ես առհասարակ ալկոհոլ չեմ խմում, արդեն շատ երկար տարիներ, բայց եթե պետք է ինչ-որ ձև նշենք, ապա գինիով, հայկական գինիներով։ Իսկ ձմեռպապ թե ջունան, ուշում եք հավատում ավելի շատ։ Ես հավատում եմ տիեզերքի և էներգիայի ուժին, այդպես սիմվոլիկա չեմ տալիս ինձ կոնկրետ մարդու կերպարի տեսքով, հավատում եմ բարությանը, հավատում եմ, որ աշխարհը ոչ թե գեղեցիկ, այլ բարին պիտի փրկի, հետևաբար ամեն քայլով պետք է մի փոքր ավելի բարի դառնաս, որ բան փոխվի, հավատում եմ, որ բարություն գոյություն ունի և հավատում եմ, որ ցանկացած մարդու վերադառնում է իր և լավ և վատ արարքները։ Իսկ նամակ գրել եք ձմեռպապիկին, թե չեք հավատում։ Ճիշտ ասած չեմ գրել, բայց այս տարի ոչ մի տարի չեմ գրել, առհասարակ չեմ էլ հիշում մանկությունից երբ եմ նամակ գրել, բայց այս տարի որոշել եմ գրել, քանի որ երեխաներին կատարում է, գուցե իմն էլ կատարի։ Ինչ եք ուզում, որ կատարի։ Ուզում եմ մի քիչ բարությունը շատ լինի աշխարհում, ուզում եմ խաղաղ լինի, գիտեմ, որ ուտոպիստական են իմ երազանքները, խաղաղություն եմ ուզում աշխարհին, ինչքան էլ դա անհնար լինի, ես միշտ դա ուզել եմ։ 23 թվականը բոլորիս համար ծանր տարի էր, հա, որն է առաջնայելու ձեր բանաձևը, ինչ մոտիվացիով է 24 թվական մտնում։ Իմ մոտիվացիան բոլոր ժամանակներում 20 տարեկանից հետո մեկն է եղել, ես երեխաներ ունեմ և իմ մոտիվացիան իրենց կյանքը ավելի երջանիկ, թեթև և խաղաղ դարձնելն է։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր ընթերցողին, հեռուստադիտողին։ Մաղթում եմ անաչառ լրատվություն իրենց, որպեսի իրենք անաչառ, անկողնակալ և ազնիվ լրատվություն ստանան, բազմակողմանի, և մաղթում եմ, որ իրենց ընտանիքներում խաղաղություն և երջանկություն լինի։